Այո, զորքերը տեղաշարժվել են, այո, զորքերը եկել են, այո, Ղարաբաղից են եկել, այո, Ղարաբաղից են եկել, տարվել է կոնկրետ տեղը նրանց, ուրեմն տեղադրվել, նրանց ծնունդը տրվել, բնակավորման պայմաններ ապահովել։ Օլիգարխների անուններ կնշեք, որ ոչ, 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 զորքի հրամայողել է կրակվածելու։ Չեմ կարող ասեմ, ասեմ միայն, որ ես ինքս եւ իմ ենթակաները մասնակցել ենք այն շտաբ կոչեցյալ միջոցառումներին, որը կառավարության շենքում էր։ Խաչատուրովի ղեկավարը։ Խաչատուրովը չի եղել դրա ղեկավարը։ Խաչատուրովը եղել է ընդամենը գառնիզոնի պետը։ Այո։ Ղեկավարը այդ առումով եղել է Օհայան Սերյանը։ Խաչատուրովը ընդամենը գառնիզոնի ոչ էլ Միքայել Հարությունյանը։ Բայց այդ ամբողջին ղեկավարել է մի այլ մարդ։ Նա որ հետո դարավ մեր հանրապետության նախագահ։ Սերսարքսյանը։ Այո։ Այսինքն ի՞նչն է ղեկավարել Սերսարքսյանը։ Սերսարքսյանը պետքա չէ դառնալ Հայաստանի հանրապետության նախագահ։ Այդ բոլորը եկել էին ում համար։ Սերսարքսյանի համար, չէ՞։ Այսինքն երկրի վարչապետը ոչ մի պատասխանատվություն չունի երկրում տեղի ունեցողների առումով, հա՞։ 2007-2008 թվականի, երբ մենք բոլորս գիտեինք, որ հստակ նախագահի թեկնածուն Սերսարքսյանն է դինելու, որովհետև նա հենց այնպես չէր դարը վարչապետ, եւ բնականաբար որ Ռոբերտ Քոչարյանը պետքա որ այնպեսին հանձներ, իսկ ամենահարմար արենայում, ամենահարմար թեկնածուն դա Սերսարքսյանն էր, եւ որոշակի ուժերի ըստ քաղաքական հայացքների դիրքորոշումների, այսինքն ավելի մոտիկի, ավելի մերձավորի, ինչպես ասում են, թիմի անդամի կամ ոչ թիմի անդամի, հստակ ուրվագծում էր, ճիշտ է որ բաց այդ, բայց ուրվագծում էր, մարդիկ հասկանում էին, որ ունեն խնդիրներ, որտեղ 2007 թվականի ընտրությունների ժամանակ հստալ ուժերի բալանսը երևաց, եւ այդ ուժերի բալանսը նույնպես արտացոլվելու էր նախագահական ընտրությունների ժամանակ, ուստի պետքա ամեն ինչ արվեր, եւ այս առումով բազմաթիվ միջավայրություններ են եղել իմ եւ նախկին բարձրաշտամ պաշտոնայինները, որտեղ ես հստակ Միքայել Հարությունյանի նկատմամբ ներկայությամբ եղել է նախկին, ուրեմն փոխնախարարների, եղել է Օհայան Սերյանի հետ, եղել է Խաչատուրովի հետ, եղել է իրաց կաբինետում, կարծիքներ են ներգրավվածությունը քաղաքական դեռևս բանակի ներգրավվածությունը դեռ չկար։ Մենք խոսում էինք այն գործտասների մասին, Սերսարքսյանի դատարկ կանգնելու միջև վերջ այս ընտրությունները Սերսարքսյանի մասով իր վերջնագետին, իր հաջողությանը հասցնելու։ Դուք դեմ էիք, որ Սերսարքսյանը ես ոչ թե նախագահ դառնալ, ես դեմ էի, որպեսզի բանակը հանկարծ նորից մասնակցեր, որովհետև մարտի 1-ի բանակի մասնակցությունը հո միանգամից մարտի 1-ում չէր եղել, որոշակի խմորումներ, որոշակի կաբինետային խոսակցություններ, այդ ամենը մի օրում չի ծնվել։ Դուք եւս պնդում եք, որ բանակի ներգրավված է եղել այդ քաղաքական իրադարձությունները, ինչ հիմա պնդում է նախագահական մարմինը։ Այո, ես եթե դուք ուրեմն հրամանը ինքներդ տեսել եք, այդ հրամանի մեջ ամենավերջի կետը վերաբերում է ինձ, ի պաշտոն է։ Եթե հանձնաժողովի անդամը որոշակի գործառություններ պետք է իրականացներ, ապա ի պաշտոնը ես լինելով զորքերի բնակավարման կապետաշնայության, այսինքն այն է զորքի դիստակացիայի վարչապետը, ի պաշտոնը ինձ էլ էր որոշակի գործառություններ վերապահված եւ իմ պարտականությունների եւ իրավունքների շրջանակներում ես դրանք պարտավոր էի անել, կամ պետք է դա անեի այնքանով իշխանով, որ ես զինվորական էի այդ պաշտոնեզմում, կամ պետք է թողեի դուրս գայի։ 2008-ին ես մաքսիմում խոսափել եմ, իմ ենթականներն են արել, բայց ես ամբողջովին ինֆորմացված եմ եղել եւ մասնակցել եմ այն բոլոր գործընթացներին, որոնք տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։